Դավիթ, ուրախ եմ, որ միասին ենք վերապատրաստվում եւ հնարավորություն ունենք ուսումնասիրել զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմները։ Այս դասընթացից ես իմացա, որ որպես համազգեստով քաղաքացիներ, զինծառայողներն օգտվում են մարդու իրավունքների պաշտպանության նույն միջոցներից, ինչ մյուս քաղաքացիները։ Դավիթ, հիմա մենք գիտենք, թե ուր դիմել խորհրդատվություն ստանալու կամ իրավունքների ենթադրյալ խախտումների դեպքերում։ Ահա, գոյություն ունեն զինծառայողների իրավունքների պաշտպանության ներքին եւ արտաքին մեխանիզմներ։ Իր իրավունքների խախտման դեպքում զինծառայողը նախևառաջ պետք է դիմի իր անմիջական հրամանատարին։ Իրավունքների պաշտպանության ներքին մեխանիզմներից է Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների եւ Բարեվարքության կենտրոնը։ Իսկ կին զինծառայողներն ունեն նաեւ պաշտպանության հատուկ ներքին մեխանիզմներ։ Նրանք կարող են դիմել նաեւ գլխավոր շտաբում գործող կին զինծառայողների հարցերով զբաղվող ստորաբաժանում։ Զորամասերում գործում են նաև կանանց խորհուրդներ, որտեղ կին զինծառայողները կարող են բարձրացնել իրենց հուզող հարցերը։ Արտաքին վերահսկողության կարևոր մարմիններից է մարդու իրավունքների պաշտպանը։ Նրան դիմելը անձի սահմանադրական իրավունքն է։ Իդեպ նշված կառույցներին կարող են դիմել ինչպես զինծառայողները, այնպես էլ նրանց ընտանիքների անդամները։ Նանե, շատ կարևոր է այն, որ նշված մարմիններին դիմելիս մեր անձնական տվյալները պաշտպանված են եւ չեն հրապարակվում։ Այո, առանց բողոք ներկայացրած անձի համաձայնության նրա անձնական տվյալները ոչ միայն չեն հրապարակվում, այլև բողոք ներկայացնելը չի կարող առաջացնել անձի համար անբարենպաստ հետևանքներ։ Ես նաև գիտեմ, որ նշված կառույցներն ունեն իրենց թեժ գծերը։ Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների եւ Բարեվարքության կենտրոն կարելի է դիմել զանգահարելով 128 թեժ գծի հեռախոսահամարին կամ էլեկտրոնային փոստի միջոցով։ Զինծառայողները կարող են զանգահարել նաև գլխավոր շտաբի վստահության գծի հեռախոսահամարներին։ Մարդու իրավունքների պաշտպանին կարելի է դիմել զանգահարելով 24 ժամ գործող 116 թեժ գծի հեռախոսահամարին, ինչպես նաև հասցեագրելով գրավոր բողոք, որը հնարավոր է ներկայացնել արձերն, փոստային եւ էլեկտրոնային եղանակներով։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը բացի Երևան քաղաքից գրասենյակներ ունի նաև Սյունիքի, Գեղարքունիքի, Շիրակի եւ Տավուշի մարզերում։ Նաև պետք է նշել, որ այդ մարմիններին հնարավոր է դիմել զինվորական ծառայությանը վերաբերող տարբեր հարցերով։ Օրինակ՝ բժշկական օգնության եւ սպասարկման, սոցիալական պաշտպանության, փաստաթղթերի տրամադրման, զինվորական ծառայության անցնելու եւ այլ հարցերով։ Նշված կառույցների հատուկ ուշադրության ներքո են կին զինծառայողների խնդիրները, ինչպես օրինակ նրանց ներգրավման, առաջխաղացման եւ հավասար հնարավորությունների ապահովման եւ այլ հարցեր։ Իդեպ, նշված մարմիններին դիմել անվճար է։ Իրենց իրավունքները պաշտպանելու համար զինծառայողները կարող են դիմել նաև դատարան։